Bare på nøy, så heter jeg King TV, ne? Yes, I saw det, jeg kan ikke ha mye kjøtt, jeg kan kjøre video. Det er ikke, og med den gang jeg kan kjøre video, at jeg kan kjøre video i challenge, jeg er skrek. Jeg steg, yes, du kan ikke se hel, det arbeid, jeg er, jeg kan ikke se hel, rubli på. Jeg ser hel, jeg kan se hel, hva som er rubli. Ես հիմա ձեզ կցույց տամ թե ինչպես է շամ։ Եթե ուզում եք 50 ռուբլիով, 50 ռուբլի եք տալի, սեղմում ենք սրան եւ ընտրում ենք սարդից 1։ Դրան եք սեղմում 10 ռուբլի շատի։ Եթե ուզում եք շարունակենք, եթե ուզում ենք վերցնենք, դեպի շարունակել։ Ես նույնիսկ սխալվում եմ։ 50 ռուբլի 20 ռուբլի է շատի։ Հիմա քանիս մենի 500 ռուբլի։ Ես հիմա կվարձնեմ, ոչ չկրվեմ։ Ես քան մի հատ է։ 20 մոնա։ Ես այլ կարծ կացենք։ 10 30 ռուբլի։ Ես ասեմ, որ այո, կայդը խաղ։ Օհ, մոլացած եմ, եթե այսպես բոմբե բերում, ապա ես այդքան փողը 30 ռուբլին գնում եմ դրանց։ Ահա, ինքը այստեղ է։ Եվ ես հիմա կամ 10 ռուբլիանոց խաղը, ասենք այս յայցին խաղանք։ Ահա, մի քիչ իջնենք եւ այստեղ բերում է ծվեր։ Կսեղ մենք այս ծվերին։ Եվ ինչպես տեսնում եք, 10 ռուբլի։ Ես ուրցում եմ գումարը։ 10 ռուբլին այստեղ է։ Հիմա խաղում 20 ռուբլիանոց։ Ներեք 20 ռուբլիանոց։ Ես 20 ռուբլիան խաղ, հետո ուրիշ խաղ, այլ չեմ խաղալ, եմ գալի։ Այստեղ ոչ մի պատել չկա, էլի։ Այլ խաղ։ 30 ռուբլի։ Համնուտ։ Որցնեմ այս 100 ռուբլի շողավորդ։ Ես սալ չուխամ։ Հիմա խաղանք ասմինը։ Այս խաղանք եվ վերջացնենք մեր վիդյոն։ Տեսնենք այստեղ։ Լավ։ Ես կսխեմ առիչնը։ 5 ռուբլի։ Նորմալ է, կվերցնենք։ Դե ինչ, մեր վիդյոն այսքանն էր։ Եթե ձեզ դուր եկավ այս վիդյոն, դրեք լայք եւ գրացեք իմ արքին, նաեւ Հայկ Մկրտչյան արքին եւ ՎՄ տկիկտիկ 11 ալիքին։ Խնդրում եմ այդ երկու ալիքին իմ արքինն եւ այդ ալիքինը գրացեք եւ լայք դրեք։ Դե ինչ, ստացություն։